Օրերս դերասան հումորիստ Կարիկ Պապոյանը Instagram-ի էջում տեղեկացրել էր, որ մեկնում է Դուբայ հարսանիքի, որի ժամանակ ելույթ պետք է ունենա Սոնայի հետ իրենց ամենահայտնի երգերով։ Արդեն 3 թե Գարիկը, թե Սոնան եւ այլ հայտնի հյուրեր հարսանեկան արարողությունից տեսանյութեր ու լուսանկարներ էին տեղադրում իրենց միկրոբլոգներում, ցույց տալով շքեղ հարսանիքը։ Տեսանյութերից պարզ է դառնում, որ հարսին հագցնելու արարողության ժամանակ իր անսուկական ձայնով երգել է Սոնան։ Հարսանիքի հանդիսավարը եղել է Գարիկ Պապոյանը, ներկա են եղել Ձախարութը, Ռազմիկամյանը, Կամո Սեյրանյանը, Կարեն Դեմիրճյանի թոռնուհիները եւ այլ հայտնի հյուրեր։ Ձեզ ենք ներկայացնում օրվա տեսանյութերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։